Հայ առաքելական եկեղեցին այս տարի ապրիլի 17-ին նշում է Հարության տոնը։ Տոնի առիթով Գյումրու թիվ 25 դպրոցում նախազատկական դրամադրություն է։ Հարության տոնին ընդառաջ դպրոցի սաները նախ հյուրերին ներկայացրին տոնի խորհուրդն ու նշանակությունը իրենց մեկնաբանությամբ։ Կարմիր գույնը խորհրդանշում է Քրիստոսի այժմը, իսկ կարմիր ներկայացում ցույց է տալիս, որ ամբողջ աշխարհը փրկվել է Քրիստոսի այժմը։ Այդ սովորույթը պահպանվել է մինչ այսօր, ուրախություն բոլորին։ Disciples that Jesus Christ is no longer there. Դպրոցականների միջոցառման շարունակությունը մեծ դահլիճում էր ծնողներն, ուսուցիչներն ու աշակերտները սեփական ձեռքերով պատրաստած զարդարանքները և զատկական սեղանին բնորոշ ուտեստները հանել էին վաճառքի։ Ցուցահանդես վաճառքի նպատակն է դառնալ տոնի մի մասնիկը դպրոցական հանրույթով։ Սերմերը հավաքվել են մեր քաղաքային այգուց, ութ ընկերները հիմա վաճառում ենք 9 դպրոցի։ Լիքը ինչ-որ խաղալիքներ, ցելի աշխատանքներ, ցուփ, ու թխվածքներ, ու ավանդի դժվար ենք սարքել, բայց լավ են սա։ Սեղանի տարբեր զարդարանքներ, ցու, տարբեր ձերքի աշխատանքներ, նույնիսկ ունենք մեր կոլեգաների ձերքի աշխատանքները, բրդի աշխատանքներ են կատարել, տարբեր աշխատանքներ են արել, երեխաներն են, ինքներն են պատրաստել այդ ամենը։ Մենք ուզեցանք, որ Զատիկի հետ կապված ավագ հինգշաբթի այս միջոցառումը անենք, ձերքի աշխատանքները, որպեսզի ծառայեր նպատակին, այդ ամեն ինչը։ Գյումրու թիվի 9 դպրոցի բակում կրկին տոնական դրամադրություն է։ Քրիստոսի հրաշափառ Հարության տոնի մասնակիցը դառնալու ցանկությամբ դպրոցի ուսուցիչները, ծնողներն ու աշակերտները ներկայացրին ձեռագործ աշխատանքներ և զատկական ուտեստներ հյուրասիրելով կամ վաճառելով դրանք։ Մենք ունեցել ենք ծնողների կողմից մեծ աջակցություն, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում, և նախաձեռնության հիմնական նպատակն է պահպանելու ու վերհանելու ազգայինը, պահպանելու մեր ավանդական տոները և հավուրց պատշաճի ներկայանալու նաև Հարության տոնին, պատրաստ լինելու Հարության տոնը նշելու։ Ծնողների ձերքի աշխատանքներն են հիմնականում, զատկական ձևավորված ծվերով հետաքրքիր կոմպոզիցիաներ էին, մենք արդեն վաճառել մեր սեղանը, համարյա դադարվում է, շատ ուրախ ենք։ Կազմակերպված ցուցահանդես վաճառքից հավաքված գումարը կծառայի դպրոցներում առկա խնդիրների լուծման համար։ Տիգրան Ուիգրուղինյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։